Հայաստանում սեյսմիկ ռեժիմը գնահատվում է ամեն օր։ Արտակարգ իրավիճակների նախարարությունում ընդերքի վերաբերյալ տվյալներ են ստանում շուրջօրյա, այնուհետև իրավիճակը վերլուծում են մասնագետները։ Սպիտակում ընդերքի այսօրվա ցնցումը թույլ էր, գրեթե աննկատ։ Սեյսմիկ պաշտպանության ծառայության պետը անհանգստանալու պատճառ չի տեսնում։ Որևէ անհանգստության առիթ չի տալիս, դա չի նշանակում, որ ակտիվացել է սպիտակի օջախը, դա պարզապես թույլ ցնցում է։ Այդպիսի ցնցումներ տարածաշրջանում շաբաթը 10-ից անգամ 100-ից ավելի կարող են լինել, ասում է Պետրոսյանը։ Այս տարվա հունիսը անձրևոտ էր։ Առաջին տասնորյակում տեղումները նորմալից շատ էին, բայց հիմա արդեն կայունացել են։ Հայաստանի համար հորդարատ հունիսը սովորական չէ, արդյոք սպիտակի թույլ ցնցումը եղանակի փոփոխության հետևանք չէ, Հրաչյա Պետրոսյանը բացառում է։ Մեր տարածաշրջանում մինչև 35 կիլոմետր, բայց աշխարհում հայտնի երկրաշարժեր, երբ օջախի խոյությունը մինչև 700 կիլոմետր է եղել։ Ինչպես կարող ենք նույնիսկ մեր տարածաշրջանի ցածր խորություններ ունեցող սեյսմիկ օջախները կապել, ասենք, եղանակի կարճատև փոփոխությունների հետ։ Սպիտակից 7 կիլոմետր հյուսիս-արևմուտք գրանցված երկրաշարժը Վանաձորում եւ Սպիտակում 3 բալուժգնությամբ է գրանցվել։ Պետրոսյանը նկատում է, այն այնքան թույլ էր, որ անգամ նախացնցում եւ հետցնցում չի գրանցվել։ Թերեզ Ագադայեվչյան, Արթուր Հունանյան, ժամը լրատվական։